var evdeyiz. Yes, Suren'nəm. Yes, Melik'nəm. Proyektum, backend development and X-Bahum. Ոնց որ միշտ պրեզենտացիան էլի միացնել ուշացավ, դեն շարունակ, դրա համար մի քիչ կփորձենք ավելի արագ խոսել։ Այս պայմ փորձելու ենք ձեզ բացատրենք, թե ինչ ենք արել թուերցում, ոնց ենք արխիտեկտուրա արել մեր բեքենդը, որ ինքը լինի scalable backend։ Դրա համար կսկսենք խոսել մեր requirement-ներից, թե ինչ requirement-ներ ենք ունեցել եւ ոնց ենք հասել դրա լուծմանը։ Մելիքը կպատմի։ Նախ մեր requirement-ները խմբավորել ենք այս պրեզենտացիայի ժամանակ 3 մասի՝ scalability and deployment, automation, մեկ է security։ Scalability-ի մասով մեր առաջ ցենց բանը դրված, որ պետք է մեր սերվիսը backend լինի highly available ու launch-ից հետո կարողանա support տանի up to 5 միլիոն user-ների։ Ու դրանից բացի պետք է մենք լրիվ separate ունենանք 3 հատ environment, development-ի, staging-ի ու production-ի, ու դրանք Եա չպետք է ոչ մի ձև հարմեն ու նրիվ իդենտիկ նման պետք է ադնեմ, որ կարանանք մենք այն ինչը, որ stage-ում նրիվ ստուգում ենք տանենք լայվ, այն շուր լինենք, որ հաստատ նորմալ մի ձև աշխատելու է, իսկ automation-ի մասով պետք է տենց end-to-end testing-ի համակարգ ունենենք, որ deploy անենք, մեր կոդը ոնց որ deploy անենք backend, ինքը ավտոմատ գնալ, բոլոր տեստավորումներով անցնել ու միանգամից արդեն գնալ live ու աշխատել առանց zero downtime-ին։ Այսինքն դա շատ կարևոր է, երբ որ դու net service-ս սարքում, որ zero downtime-ը անում, այսինքն ինքը միշտ հասանելի ալումն է շիլնում, որ դու քո կոդը update-ես անում backend-ում, եկե հոպ մի քանի վայրկյանով սերվերները չեն աշխատում ու ասենք user-ների մոտ panic-ա է ինչ-որ սկսում։ Դրա համար այդ խնդիրները սա կպատմենք ոնց ենք լուծել։ Իսկ security-ի մասով պետք է maximal առաջնորդենք մինիմում access բացելու սկզբունքով, այսինքն եթե ինչ-որ access ենք բացում, բացում ենք ըստ անհրաժեշտության, եթե ինչ-որ մի բանի access պետք չի, ուրեմն իրան պետք է փակվել։ Okay, սա ամեն ինչը ստանալու համար մենք նախ սկսենք նրանից, որ ունենք շատ քիչ ժամանակ ամեն ինչը անելու համար, ունենք full project-ը վրցնելու համար 1 ամիս։ Ու սկզբից մտածում էինք գնանք microservice-ների արխիտեկտուրայով, բայց հասկացանք, որ microservice-ների արխիտեկտուրայով չենք կարա մենք ռեալ մի ամսում հասցնենք լավ արխիտեկտուրա ունենանք։ Դրա համար որոշեցինք ընտրենք custom ինչ-որ լեզու, որով կսկսենք development-ը անելը։ Համար առաջինը կանգնեցինք Node.js-ի վրա, հենց ընտրությունը նրանով է լավ Node.js, որտեղ ես էլ Մելիքն էլ ունենք շատ լավ experience Node.js-ից ու երևի ամենալավ experience ունենք Node.js-ից քան մնացած լեզուներից։ Node.js-ի մասին շատ չենք ուզում ինչ-որ բաներ խոսել։ Մենակ ենք ասենք, ընտրելու պատճառը այն է եղել, որ ունենք real-time data-ների հետ աշխատելու խնդիր, ու ամենահարմարը գտանք, որ օգտագործենք Node.js։ Node.js-ից օգտագործել ենք Express framework-ը, իսկ որպես ORM օգտագործել ենք SQLize-ը։ Երևի այսքան ասեմ Node.js-ից, որովհետև եթե երկար խոսեմ, հաստատ մի հատ առանձին թոլքա պետք դրա համար։ Լավ, հիմի պատկերացրեք, արդեն կոդը գրել ենք ու հարցը առաջանում, թե որտեղ ուզում եք կոդը աշխատացնել։ Այս ամենը տենց straightforward լուծումը այն է, որ մի հատ server վերցնես, ա կոդը լցնես ընդ database-ը, ընդ դնես ու աշխատացնես ու հաղորդես, որ հանկարծ crash չլինի ու user-ները ոչ շատացան, ինքը պիտի ձգի։ Բայց տես չի լինում սովորաբար ու մեռնում այդ server-ը, դե համար պետքա քեզ ապահովագրես տենց իրավիճակներից, ինձ բան պետքա սարքես, որ Okay, եթե ասենք մի հատ server-ը մեղավ, պետք է գոնե մի հատ ադնի, որ իրեն կարողանա փոխարինի։ Ու դրա համար կան լիքը cloud provider-ներ, որից մեկը AWS-ն է, մենք AWS-ը ենք օգտարարձած, որ դրան լուծում են տալիս։ Այսինքն ուքի ինչ անում, այնտեղ կա ռեգիոնի գաղափար, այսինքն պատկերացրեք քարտեզի վրա ինքը data center-ներ է շարում, ինքը այդպես մեծ ինչ-որ շենքեր են, մեջը լիքը կոմպա դրած, ու դու կարաս այդ կոմպայից ինչ-որ մեկը վեկանես, օգտագործես, ու Իդանք սա աշխարհով տարածված են, այլ պատկերացրեք, եթե մի հատ server ունեք մի data center-ում, երկրորդը մի հատ ուրիշ data center-ում եք դնում, եթե այդ մի data center-ը դինջ որ խնդիր ա լինում, ասենք հոսանք ա լինում, ինտերնետ ա կորում կամ ինչ որ բաժակ ա լինում, դուք հաստատ գիտեք, որ մյուս data center-ը աշխատելու ա։ Այդ առումով դուք ձեր backend-ը կարող ավելի disaster tolerant-ս արկեք։ Ու լավ, ենթադրենք սարքեցինք disaster tolerant, այդ դեպքում ենթադրում ա, որ մեկից ավել server-ը չի ունենալու։ Հիմա պատկերացրեք ձեր user-ը request-ը անում ձեր backend-ին ու հարցը առաջանում, ո՞նց route-անեք, ո՞ր request-ը ո՞ր server-ին տանեք։ Դրա համար առաջա գալիս load balancer-ի գաղափարը, այսինքն
մի հատ սերվեր ա լինում, կամ ինչ-որ այնց սերվերների բազմություն, որ դու իրավ դեռ request ես անում, ինքը արդեն հասկանում ա ու routing ա անում, թե որ request-ը որտեղ պետք ա տանի, եթե կարա լինի գեոլոկացիայով պայմանավորված load balancing, կամ ուղղակի այնց հավասար սերվերների load-ը բաշխող բալանսավորում։ Ու իհարկե դա կարելի ա անել ձեռով Nginx-ը օգտագործելով սովորական, բայց դա այնց ոնց նորից հետանի փնալել ա անում ու ահագին դժվար ա դա ձեռով մանը մենեջեր անել, որտեղ դիքը DevOps-ական գիտելիքներ ա պետք, ու դրա ալտերնատիվը կա AWS-ում, ինքը կոչվում ա Elastic Load Balancing, որը հենց այդ ամեն ինչը ավտոմատացկել ա զուտ այդ deployment-ը, development-ը արագացնելու համար, դու request ես անում load balancer-ը, վերա ինքը բաշխում ա ու իրա առավելությունն այն ա, որ ինքը scale-ա լինում, այսինքն ինչքան ուզում ա user-ները այդ request-ներ ուղարկեն, ինքը կարողանալու ա request-ները ոնց որ route-անի քո մնացած server-ների վրա։ Իսկ հիմա server-ների մասով, ասենք արեցին load balancer-ը, արեցին, դե բնական ա նորմալ չի, որ database-ը լինի այդ server-ների վրա, database-ը պետք ա լրիվ առանձին ինչ-որ մի հատ տեղը լինի, ու ինքը պետք ա էլի կարողանա scale-ը լինի, այսինքն պատկերացեք մի հատ database ունենք, պետք ա ինքը ինչ-որ replica-ներ ունենա, որ եթե շատ են request-ները, այդ replica-ներից սկսի կարդալ։ Replica-ն պատկերացեք database-ի նույն կոպիան ա, ուղղակի ներից օրինակի համար մենակ կարդում են, ոչ թե գրում։ Դրա համար AWS-ը էլի ունի շատ լավ service, relational database service ա կոչվում, որ ինքը automate-ա անում այդ ամեն ինչը, օրինակ կարաս MySQL օգտագործես RDS-ում ու բանովես։ Եվ որ request-ը գիտ քանակը շատանում ա, կարող եք իրան ինչքան ուզեք replica-ներ ավելացնել ու աշխարհի տարբեր ռեգիոններում ու իրան scale անել, դա իր առավելություններից ա։ Ու դամտեի մասով ես կասա, սլայդի վրա տեսնում եք, որ օգտագործել ենք Amazon-ի հենց API gateway-ը եւ lambda function-ները։ Եթե ես լինեի ձեր տեղը նստած, իմ մոտ հարց կառաջանա, լավ, որ իրանք իրանց առանձին API-ն են հավաքել, իրանք սաղ իրանք կոդերը գրել են, ինչի համար են այլ օգտագործել API gateway-ը Amazon-ի։ Մենք ունենք մի հատ խնդիր, որ պետք ա ունենանք անալիտիկայի համար լրիվ առանձին սերվիս, որտեղ ուղակի դատաներ էր գալու ու անալիտիկները դրա վրա query-ները անելով, մենակ write դատաներ էր գալու, անալիտիկները դրա վրա ինչ-որ query-ներ էին սարքելու, view table-ներ էին սարքելու։ Մենք որոշեցինք, որ այդ ամեն ինչը չխառնենք մեր base backend-ին ու գտնենք ինչ-որ մի հատ սերվիս, որ տանք այդ ամեն ինչը իրան, ասենք ինչ ուզում ես արա։ Դրա համար որոշեցինք օգտագործենք հենց Amazon-ի API gateway-ը, ինքը, չգիտեմ, ու ծանոթ չի, պրոստը route-ներ է սարքում, մեր դեպքում route-ը ինքս սարքում, որ այս request-ի դեպքում թող տանի ես lambda function-ին, lambda-ն էլ function-ներ ես դու define անում, function-ը գալիս է աշխատում, ա վերջանալուց հետո անջատվում այդ server-ը։ Lambda-ի մասով ծանոթ եք, աշխատել եք lambda-ի հետ։ Երևի սկսենք ասել նախ lambda-ն ինչ է, այս ծանոթի աուդիտորիան։ Lambda-ն ոնց որ Amazon-ի այդ ամենակարևոր product-ներից մեկն է, ինքը հենց այն հիմքն է serverless architecture-ի, այսինքն դու կոդ ես գրում, այդ կոդը եւ որ request-ը գալիս է, կոդը աշխատում է, ու դու բավարար չես խորանում ինքը ինչ server-ի վրա աշխատում, որտեղ է այդ server-ը։ Ինքը ամեն անգամ կարաս request-ն ասի, թե ինչ-որ մի հատ server-ի վրա աշխատելու է, ու իր կայֆ մասը այն է, որ ինքը անվերջ կարաս scale-ը լինի, ինչքան որ AWS-ը հնարավորություն ունի։ Այսինքն request-ի load-ից անկախ այլ ինքը դու ոչ մի server maintenance չես անում, մենակ կոդ ես գրում ու չես խորանում ոչ մի բանի վրա։ Okay, Amazon-ի մասով վերևի այսքան է ասենք, բայց երբ որ որոշեցինք ամեն ինչ անելու ենք Amazon-ում, մենք հասկացանք, որ չենք ուզում ձեռքով անել ամեն ինչը Amazon-ում ու ուզում ենք ունենանք ինչ-որ կոդ, որ կանի մեր տեղը այդ ամեն ինչը։ Լավ research անելու ընթացքում մենք գտանք Terraform-ը, կան մի քանի սերվիսներ, դրանցից է Chef-ը, Terraform-ը, CloudFormation-ը հենց Amazon-ի համար նախատեսված, բայց Terraform-ը կոնկրետ cloud, ուրիշ cloud-ների հետ էլ աշխատում, օրինակ Google Cloud կամ Azure։ Ոնց է ինքը աշխատում։ Ինքը ունի state գաղափար, երբ որ քո Amazon-ի server, Amazon-ում ինչ-որ մի բան սարքում ա, infrastructure-ը սարքում, ինքը պահում ա իր վերջնական state-ում, թե ինչեր ունի սարքած Amazon-ում, ու երկրորդ անգամ, երբ որ դու ուզում ես աշխատացնես այդ կոդը, ինքը նայում ա մի հատ իր state-ը կարդում ա, տեսնում ա, ասենք, չգիտեմ, ունի իր RDS սարքած մի հատ, այլ երկրորդ անգամ չի փորձում սարքի այդ RDS-ը։ Ու ամենաշատ իմ դուրեկան մասը, որն ա Terraform-ում, որ
չգիտեմ, ով որ աշխատել է Amazon-ում, գիտեք, որ ինչ որ բան սարքելուց հետո այդ ամեն ինչը ջնջելը շատ դժվար է։ Պետք է հետաս գտնես ինչ է սարքել, կոնկրետ ջնջելով գնաս։ Բայց Terraform-ը ունի հենց այդ state-ի գաղափարի հիման վրա, ինքը մտնում է, սա հերթով ինչ է սարքել էր սկզբից միջև վերջ, վերջից միջև առաջ սկսում է ջնջել։ Terraform-ից նաև օգտագործել ենք իր workspace-ների գաղափարը, նույն environment-ները ստանալու համար, stage prod եւ dev։ Այդ ամեն ինչը կոնֆիգա լինում մեր մոտ Terraform-ի workspace-ներով։ Այդ ջնջելու մասը մի հատ կոմենտ անեմ, թե ինչի է կարևոր կառնել ամեն ինչ, ոնց որ սարքելես այդ ջնջես, որտեղ ոնց որ մնացած cloud provider-ները, ինչ-որ AWS-ը, ինքը թանկ հաճույք է, ու ամեն մի instance-ը, որ դու օգտագործում ես, ամեն մի ժամ, որ իրան օգտագործում ես, քեզանից գումար է գանձում։ Եթե դու հանկարծ մոռանաս ինչ որ բան անջատես, ինքը կարող է տենց մնա, ու դու մոռանաս իր գործության մասին, մեկյանս ուղիղ bill գա կովելա, որ այս ինչ ռեսուրս է, այսքան օգտագործել ես։ Okay, Terraform-ի մասին մի բան ես ավելացնեմ, state գաղափարը, թե որտեղ պետքա պահեք։ Եթե դուք այդ state-ը պահեք ձեր local computer-ի մեջ, դա դառնալու է, որ ամեն անգամ, երբ որ ինչ որ ուրիշը փորձի Terraform-ը աշխատացնել, Terraform-ը փորձելու է այդ ամեն ինչը նորից անել։ Terraform-ը state-ը պետքա պահեք մի հատ global տեղ, օրինակ մեր դեպքում պահանք S3-ում, ու ունենք մի հատ current state գաղափար, որ այս պահին ես ինչ որ բան եմ աշխատացնում Terraform-ից, մելիք իր կոմպով փորձի այդ պահին աշխատացնի, իրան ասելու է, որ այս պահին աշխատում է, սպասի թող վերջացնի նորդու։ Դա պահանք Dynamo DB-ում։ Խնդիրը ո՞րն է, թե որ պետք է global state ունենանք ու իրան local ունենք, եթե մենք օգտարարվում, որովհետև պատկերացրեք, ես իմ կոմպից աշխատացնում եմ իրան, ինչ որ ռեսուրսներ եմ ավելացնում, պատկերացրեք, լիքը սերվերներ եմ ավելացրել, եւ ոչ սովորեն աշխատացնում իրան մոտից, ինքը իր Terraform-ի ծրագիրը գաղափար չունի, թե ինչքան սերվերներ են բարձացել։ Իսկ ինքը state-ից տեղյակ չի։ Դրա համար պետք է state-ը global բարել, որ կանանք single բոլորի հետ։ Okay, իսկ սրանից հետո արդեն գալիս է մի հատ ուրիշ խնդիր, թե ոնց կազմակերպես ավտոմատ deployment-ը, այսինքն ունեցանք dev, stage, prod, ուտեն շարունակ server-ներ, արդեն սա config եղած է Terraform-ով Amazon-ում, բայց դու պետք է կարողանաս քո կոդն էլ հասցնես այնտեղ։ Կոդը հասցնելու համար մենք man են գալիս լավ continuous integration tool-եր ու կանգ առանք հենց CircleCI-ի վրա, այսինքն երբ որ GitHub-ով մի հատ PR request-ա լինում, merge-ա լինում, CircleCI GitHub-ը trigger-ը անում CircleCI-ին, թե որ branch-ի համար, օրինակ dev branch-ի համար սկսի աշխատել։ Ունենք այնտեղ workflow գաղափարներ, առաջին step-ում մեր workflow-ն գալիս է մի հատ Docker-ի image-ա բարձրացնում, դրա վրա MySQL-ա դնում, սա node-ա դնում, ուտեն շարունակ test-երն է անցկացնում մեր application-ի, որ իշքան unit test ունենք գրած։ Ու երբ որ success-ա ստանում, անցնում է հաջորդ քայլին։ Հաջորդ քայլում ինքը Docker image-ա build անում, ու ուղարկում է ECR, ECR-ը Amazon-ի Docker image-ները պահելու համար service է, Elastic Container Registry-ա կոչվում։ Երբ որ արդեն push արած dev tag-ով image-ը ECR, երրորդ քայլով արդեն ECS-ում, ECS-ն էլ էլի Amazon-ի service-ա, որը կոչվում է Elastic Container Service, ասումա գնա update արա, վերցրու այդ իմ ունեցած latest version-ի dev-ը։ Թազա definition-ը սարքում ու update-ը անում, արդեն dev-ը ունենում ենք real code։ Հիմա ասեմ, ես CSS-ը ավելի մանրամասը պատմեմ, թե իրանից ինչա ներկայացնում։ Պատկերացրեք, մի քանի հատ comp ունեք, այդ comp-ը cluster-ը ենք հավաքում, ու եւ ոթ այդ cluster-ի վրա մենք կանանք docker image-ները աշխատացնենք, ու պատկերացրեք 3 հատ comp ունենք, ասում ենք իդեալը 10 հատ ինչ որ մեր API-ի instance աշխատացքով։ Այսինքն զուգահեռ եթե request-ները գալիս են այդ cluster-ի վրա, այդ 10 հատից ինչ որ մեկի վրա է գնում աշխատելու։ Այսինքն այդ 3 հատ comp-ի կամ 5 հատ comp-ի վրա այդ cluster-ի վրա որ սարքեցինք մենք, կարող ենք link-ը service-ներ դնենք։ Այսինքն պարտադիր չի, որ ամեն server-ի վրա մի հատ service աշխատի, կարելի մի server-ի վրա շատ աշխատի։ Ու լրիվ բանասավորված։ Սրանից հետո արդեն մենք խնդիր ունեցանք, որ պետքա մեր server-ների management-ը անենք, այսինքն հետևենք, թե ինչա կատարվում մեր server-ներում։ Դրա համար էլի շատ լավ tool-եր կան, ու մենք էլի կանգնեցինք Datadog-ի ընտրության առաջ։ Datadog-ը ինչ է։ Դու կարող ես սահմանել տարբեր սարքես տարբեր մոնիտորներ, մոնիտորները գաղափար են, որ օրինակ սարքում ես մոնիտոր, որ եթե իմ EC2-ի instance-ի CPU utilization-ը ասնի 60%-ից, ինձ notify արա այս ամեն ինչը։ Datadog-ը ունի real-time dashboard սարքելու հնարավորություն, այսինքն այդ մոնիտորների համախումբը դու կարաս սարքես մի հատ dashboard,
ու այդ dashboard-ին մտնես հետևես, ունի շատ integration-ներ տարբեր service-ների հետ, նույն Amazon-ի լիքը service-ներ ինքը support անում, Google Cloud-ի service-ներ support անում, դա չէ կարաս քո custom server-ը integrate անես Datadog-ի հետ, ու ամենալավ գաղափարը, որին շատ է դուր գալիս, այդ իրանց alert mechanism-ն է, երբ որ մեր մոտ ինչ-որ մի հատ log level անցնում, այսինքն դառնում warning level, օրինակ CPU utilization-ը անցել է 60%-ից, մեր Slack-ին alert-ա գալիս, որ ինչ-որ բան նիտո է, մտեք նայեք։ Այսքանը Datadog-ի մասին։ Եվ հա backend-ը սարքում ենք, ցենց խնդիր էլ ամեն մոտ առաջ է, թե մենք user-ներին trial period-ը տալի 14 օրով, դրանից հետո մենք ինչ որ ձև միջև trial period-ի բացնելը իդեք որ շուտ պետք է իրենց տեղյակ բանենք, որ գիտեք ինչ ձեր trial period-ը բացնում է։ Դա delayed job-ա։ Այսինքն ինքը շատ կարճ ժամանակ չի, ասենք որ JavaScript-ով կարող եք իրան շատ արագ implement-ենք կոդի մակարդակով։ Պետք է մի հատ net solution մտածել, որ օքեյ, որ ասենք այսինչ օրը, այսինչ ժամին, այսինչ գրոպեին, այսինչ task-ը պետք է կատարվի։ Ու դա ոնց է պետք անել։ Մենք սսս լուծում ենք տվել, օգտագործել ենք Amazon-ի Elastic Cache-ը, ինքը Redis-ի վրա է հիմնված։ Ու կարելի ասել Redis-ը ուղղակի Amazon-ի մոտ։ Ու Redis-ը ունի sense հետաքրքիր ման interface, publisher subscriber interface-ը, այսինքն եւ որ ինչ որ key է insert անում Redis-ի մեջ, օրինակ մենք կարում ենք listen անենք, թե key-ն եթե expire լինում։ Այսինքն եթե key-ն expire-ը լինում Redis-ից, մեր ման subscriber-ը լսում է այդ event-ը, հասկանում է, որ key-ն expire-ը եղա Redis-ից, ու սկսում է ինչ-որ գործողություն կատարել։ Հիմա լավագույն դեպքում, եթե լավագույն չասեմ, ամենա այտենց hash դեպքը, եւ մի հատ server կա, մենակ elastic cache-ով այդ հարցը կարելի է լուծել։ Բայց եթե server-ները շատ են, իսկ մեր դեպքում շատ են, որովհետեւ մենք այդ cluster-ի վրա 10 հատ server-ը instance-ը աշխատում, ասած խնդիրը առաջանում, լավ, պատկերացրեք, Redis-ից մի հատ key expire-ը կա, մեզ սաղ է 10 listener-ները լսելու են, որ key expire-ը եղա։ Ու ոնց անենք, որ մի հատից մենակ mail գնա, եթե 10 հատից գնա, դա արդեն spam է, ու domain reputation-ը կընկնի։ Դրա համար պետք է մի հատ ընդհանուր տեղ ունենանք, queue ունենանք, որի մեջ այդ եւ ոչ expire-ը լինում, ինչ okay։ Մեր server-ներից մեկը որ listener-ից գցումա queue-ի մեջ, queue-ն հերթ է։ Երկրորդը եւ որ listener-ից գցած, արդեն մենք չենք թողնում, որովհետեւ queue-ում unique են ID-ները, key-երի։ Դրանից հետո մենք այդ service-ի մեջ ունենք consumer-ներ, որոնք օգտագործում են այդ queue-ից, վերցնում են message-ը, նայում են, okay, ես պետք է mail-ը ուղարկեմ։ Mail-ը ուղարկում են, իրան queue-ից հանում են։ Ուտենց հնարավորություն եք ունենում horizontally scale լինելու, այսինքն մենք ինչքան server-ներ ավելացնենք, այնքան ավելի արագ կարանք mail-ը ուղարկենք, ու մի անգամ կարանք ուղարկենք mail-ը։ Վերջում էլի։ Վերջում վերջացնենք, սա հարցերին պատասխանենք։ Երկրորդ մասը, որը շատ լուրջ problem է, այդ logging-ն է։ Սկան ոնց troubleshoot անես խնդիրները։ Իրականում ինքը շատ դժվար problem է, ու որովհետև log անելը, իրանից ենթադրվում է պահել շատ մեծ data։ Մենք տենց ինչ-որ trade-off կա, որովհետև ինչքան շատ data ես պահում, այնքան շատ թող ես ծախսում։ Դրա համար մենք հանգել ենք նրան, որ պահում ենք մենակ error-ները, բայց այս մեխանիզմ ենք մտածել, որ եթե request-ը գալիս է, մենք իրան կցում ենք ID, ու եթե մենք բոլոր function-ների միջով անցնում ա, ու ինչ որ error-ը հանկարծ լինում, մենք այդ ID-ով request-ը dump ենք անում, ու նաև եթե user facing error-ը, user-ին ենք ցույց տալի այդ կոդը։ Եթե user-ը ասում ա մեզ, գիտեք ինչ, իմը չի աշխատում, sense խնդիր ունենք, ինքը այդ կոդը մեզ տալիս ա, մենք այդ կոդով կարող ենք նայենք։ Իմ ինչն է կարևոր logging անելու մեջ։ Logging անելու մեջ կարևոր է, որ քո logging layer-ը առանձին լինի, այսինքն չխառնվի քո application logic-ի մեջ, որովհետև պատկերացրեք մի օր մի service-ը կուզում օգտարարցեք logging-ի, վաղ ուզում եք service-ը փոխեք, ու խնդիր է առաջանում, որովհետև կոդի մեջ պետք է մտնեք հատիկ-հատիկ սա փոխեք։ Դրա համար մենք loves service ասեմ, daemon ասեմ, ծրագիր լավ գնդի է կոչվում։ Իսկ ինքը ոնց է առանձին logging layer-ը, ինքը շատ հարմատ plugin-ների interface ունի, եւ որ request-ը գալիս, եւ որ պետքա log անես, դու իրան ուղղակի ասում ես, ես ուզում եմ այսինչ log-ը անեմ, այսինչ service-ի մեջ։ Ինքը գնում է request-ը գնում affluent, client-ից արդեն formwork-ը դալում, կարա MySQL formwork լինի, կարա MongoDB, կարա Elastic Cache, կարա paper trail։ Մեր դեպքում օգտարացել ենք paper trail, որը լրիվ external service-ա, ու բանի համար է, հենց log բարելու համար է, ու log-երը ցրճբնեն, իրա վրա ֆիլտրներս կարող դնես, ու ինչ որ քրիտիկական log-երի դեպքում ինտեգրացիաներ կա, որ Slack-ում տեղյակ ապահովում ես։ Ու երկրորդ
կապ չունի ինչ կոդ եք գրում, այդ կոդը անպայման քրեշ է առնելու ու դու դրանից ապահովագրված չեք ու կարևոր է այնը, որ իմանաք երբ է քրեշելու ու որտեղ է քրեշելու, որ կարանեք այդ խնդիրները լուծեք։ Պատկերացրեք user-ները, սաղ աշխարհում user-ներ ունեք, ինչ որ մեկի մոտ Չինաստանում, ասենք ինչ որ խնդրի պատճառով մեկի մոտ error-ը տվել։ Բնական է user-ը ձեզ ոչ մի ձև տեղյակ չի բարելու, որ իր մոտ error-ը տվել։ Դուք պետք է դա հասկանաք։ Դրա համար կոնկրետ backend-ի մասով մի հատ լավ service կա, sense-ը ակոչվում։ Ինքը նաև տարբեր տեղեր կարա ասինտեգրաս front-end-ում, backend-ում, mobile application-ներում, desktop application-ներում, ինքը core application-ի error-ները, որոնք որ դու catch չես արել, ինքը listen-ն է անում, եւ որ հանկարծ այն ծառայա լինում, ինքը իր backend-ում արդեն գրում է, ու մեզ տեղյակա բան, միանգամից ասում է, «Այսինչ տողի, այսինչ կոդի, այսինչ կոդի, այսինչ տողի մեջ error-ա եղել, ու այդ error-ները հետագայում resolve-ն է ալվում»։ Շնորհակալություն շատ ձեր ժամանակը դրամազգելու համար, եթե ինչ-որ հարցեր կան, պտկեմ։ Օգտագործվում է ինչ-որ գործիք, որ software as a service չի անիս ներկայացնում ու Amazon-ի հետ ընդհանրապես կապ չունի, հա՞։ Դե ամբողջությամբ Amazon-ի վրա։ Այս պահին մեր սաղ ինֆրաստրուկտուրան AWS-ի վրա է, իսկ անալիտիկաները, անալիտիկան կոնկրետ AWS-ի MySQL-ից, մենք forward ենք անում Google Cloud։ Որտեղ Google Cloud-ը շատ լավ անալիտիկայի թուլեր ունի, որ AWS-ում չկա։ Բայց էլի ոնց է մյուս infrastructure as a service-ն ենք օգտարարձում։ Նշեցիք, որ այս ունեք environment հավաքած, որի վրա ձեր բլոգերիչները run են դնում, իսկ հենց դեպքում մեքենաները ոնց են սքեյլ անտեղ autoscaling ունեք, դե ո՞ր մեքենաներ մակարդակ։ Ահա, իհարկե ունե։ Նախ այդ տիպի autoscaling կա, մեկը հենց այդ cluster-ի autoscaling-ն է, որ ասենք պատկերացեք 3 հատ կոմպոնենտ, որ 10 հատ docker image-ն կառնանում։ Եվ որ այդ ընդհանուր cluster-ի CPU utilization-ը օրինակի համար բարձանում է այդ օշեմից, մենք կարող ենք հավելյալ instance-ներ ավելացնել, cluster-ը մեծացնել։ Բայց դրանից բացի, նաև ամեն մի service-ի ծանրաբեռնվածությունից կախված, կարող ենք այդ service-ի docker image-ների, docker container-ների քանակը շատացնենք այդ cluster-ի վրա։ ECS-ն էլ է զբաղվում այդ scaling-ով, autoscaling-ով։ Իսկ ամբանը, առանցին cluster-ի տակի instance-ների scaling-ը անում է Amazon-ի autoscaling robot։ Ինչպեսիք որ logging-ը, docker-ը չէ, Amazon-ն ամեն data drop-ով, AWS-ում cloud-ոչ, ինչ-ի cloud-ոչ, cloud-ը բաժը։ Իրական Իրականում cloud ոչ էլ ենք օգտագործում, օրինակ lambda-ի function-ները, որ app են լինում կամ ինչ-որ մի բան, այդ ամեն ինչը գրվում է cloud ոչում։ Բայց ինչի datadog, որտեղ datadog-ով մենք կարող ենք սարքենք մեր համար real-time լավ monitor-ներ, լավ dashboard-ներ, որը էլի կարող ենք անել cloud ոչով, բայց այդքան functional ինչքան ունի datadog-ը, չունի cloud ոչը։ Իրականում cloud ոչը։ Ինքավելի շատ է development։ Կարաս դու պահես, օրինակ մեր մոտ թեկոս migration-ներ app լինելուց կամ ինչ-որ մի բան database migration-ներ, այդ ամեն ինչը պահենք էլի cloud ոչում, ինքը log է լցվում։ Որպես cloud ոչի գիտեմ, просто շատ datadog-ի հետ functionality-ով չեն կարող համեմատենք, որովհետև datadog-ը ավելի շատ է functionality։ Իսկ datadog-ը հենց կոնկրետ ինչ-որ ասած, օրինակ CPU-ն եթե շատ ամ սերվերների ու ինչ-որ իրենք ունենի, որ ընդեղ autoscaling-ի աշխատի կամ չի պատահել։ Մենք այդ տեսանկյունից չենք օգտագործում իրան, մենք autoscaling-ի համար հենց autoscaling group-ն ենք օգտագործում Amazon-ի կամ ECS-ի autoscaling-ը։ Datadog-ին մենք մենակ օգտագործում ենք նրա համար, որ մեզ notify անի ինչ-որ մի բան։ Իրականում չունի էլ, բայց մենք դրա համար ենք օգտագործում։ Terraform-ը փորձել եք այդ ձեր config-ները քշեք ուրիշ cloud-ը։ Չես կարա, որովհետև մենք կոնկրետ config ենք արել հենց Amazon-ի համար, այսինքն եթե մենք հիմա ուզենանք Google Cloud-ի վրա ինչ-որ config-ներ փոխենք, պետք է կոդը փոխենք։ Էդի միֆա, որ մի բան ինչ անը, կոդը գրում ես ու սա cloud-ներում աշխատում, այդ տենց չի։ Էդի տենց չի բաբշե։ Առավելությունը ասեմ ինչ ու նա զուտ սինտաքսն է սովորում։ Սինտաքսը սովորում ես Terraform-ի գրելու, եթե ինչ որ պետք է անում, մյուսի անցնել, էլ պետք չի լինում թազա language սովորել, որ այդ infrastructure-ի մեջ ինչ որ բան deploy անել։ Հա, մի բան էլ արցում եմ, ինչքան հասկացա, ձեր software-ը container-ների մեջ է դրել։ Հա, Kubernetes մտածում ենք անցում կատարենք, բայց սկզբից հենց մի անգամից ECS-ով ենք հավաքել։ Իրականում ECS-ն էլ չէ ուզի ասել Kubernetes-ի նման բանն է,
բայց նույն բանը ինչի համար դի օգտագործենք Kubernetes-ը, կարող ենք CSS-ով տակից դուրս գանք։ Այդ ամեն ինչը արդեն երկրորդ level-ի, երկրորդ վերսիայի խնդիրներ են, որ պետք է գնանք դրան։ Էլի արծեր կա։ Շնորհակալություն։